Բարի լույս ժողովուրդ ջան։ Նախ ասեմ երեկո այդ էմոցիաներից ինքան հոգնած եմ։ Ինքան պոզիտիվ էմոցիաներ ջանը ստրես ա տանում։ Դա մեկ, երկրորդը ուզում եմ ասեմ, որ շատ ուրախ եմ, որ Աննա Հակոբյանին տեսա անդե, ու տեսա մի քանի ղզղնած լրագրող։ Ոչինչ, ղզղնեք։ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը շատ ուժեղ զույգ են, ու իրանք ոչ մեկ չի կարա բաժանի, ու լավ են արել եկել են, ճուզողի աշկն են հանել, էդ էլ երկուս։ Ուրեմն երրորդը ինձ անդադ հարցեր են գրում, Մերի ջան, այդ մայքեն գերբով որտեղից կարող են գնել։ Ուրեմն ժողովուրդ ջան, նման մայքեք տարբեր գույների։ Կար խոր վիրապի այդ կողքը կանգնած այդտեղ որ վաճառում են սուվենիրներ, խաչեր եւ այլն։ Այդտեղ եմ գնել, բայց վստահ եմ, որ վերնիսաժում էլ կգտնեք այս մայքից։ Հետո հարցնում էին քարտեզը, որ ես ունեի, ոսկեգույն վրան մարզերը նշած գրած, որտեղից եմ գնել։ Ուրեմն ինտերնետում եմ գտել այդ կայքը, պատվիրել եմ 2000 դրամ արժի, ու ես հիմա կայքը կտեղադրեմ այս վիդեոյի մեկնաբանություններում, կգտնեմ կայքը, կտեղադրեմ ու դուք կգնեք, ձեր համար կպատվիրեք այդ քարտեզներից, հետ էլ այտենց։ Հետո ասեմ, որ ներկայությամբ TikTok-ում այնտեղ խելացիները նստած քննարկում են, որ Նիկոլ Փաշինյանը օրենք ընդունել է, որ այլ երկրում ապրող հայը իրավունք չունի ընտրություն կատարի, ուրեմն ասեմ, որ տուֆտում եք, չկա այդպիսի բան, ուրեմն դեռ հների ժամանակ սահմանադրական փոփոխություն են արել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այլևս ու պասպորտասարաններում, այդ պասպորտվաներում էլ իրավունք չունեն ընտրություններին մասնակցեն, բայց իրանք իրավունք ունեն գան Հայաստանի Հանրապետություն եւ ընտրություններ կատարեն։ Ինչ հասնում է, որ այս վերջերս օրենք ընդունեցին, դա ընդունեցին, որ վերջին 10 տարում, թե քանի տարում չեմ հիշում, ոնց որ 10 տարում, չսխալվեմ, ովքեր առնչություն չեն ունեցել ընդհանրապես Հայաստանի Հանրապետության հետ, իրենք ցուցակներից դուրս են հանում իրենց։ Ինչի համար է դա արվում, որտեղ լիքը մարդ կա մահացել արտի երկրում, այնտեղ իրան հողարկավորել են, այդ մահը գրանցված չի Հայաստանի Հանրապետությունում։ Ու չկա ոչ մի տեղեկություն իրենց մասին։ Այնպես որ եթե դուք ողջ եք, առողջ եք, ուզում եք գաք ընտրությունների, հանգիստ եկեք ընտրությունների գնացեք։ Ոչ մեկ ձեր ձեռն ու ոտը չի կապելու դրա համար ու Փաշինյանը ոչ մի նոր օրենք այդ առումով չի ընդունել, հանգստացեք։ Իզուր սուտ մի բլտեցրեք։ Հետո ինձ ասում են Մերի ջան, տնասուն կողմից են սրանք ուղղորդվում, ժողովուրդ ջան, ուրեմն լսեք։ TikTok-ում լիքը փարչակ կա, որ ոչ մեկի կողմից էլ չի ուղղորդվում։ Պրոստը միտեղ լսել է, որ մեզ քիչ է մնացել, գալիս է կրկնումա, որ քիչ է մնացել։ Միտեղ լսել է, որ Սամվելը շատ ուժեղ ղեկավար է ալնելու, ասենք փրկելու է իրանց, էլի շատ արժանապատիվ խաղաղության պայմանագիր է կնքելու։ Գալիս են կրկնում են, ասենք պարտադիր չէ, որ ուղղորդված են, պրոստը լի խաղաբիժնիկ կա, էշի ծնգած։ Ինքն չի հասկանում ինչա բրտացնում, հեննում է TikTok, որտեղ փող են աշխատում, ժողովուրդ ջան, TikTok-ի եթերները դա փող է։ Ինչքան եթերում մնաս, այդքան փող է կատում։ Դրա համար մտնում են շեշտ դուս են տալ, կապ չունի ինչ են խոսում։ Լիժբը խոսան, լիժբը եթերում լինեն։ Որպես այդ փողը կաթա, այդքան բան, այդքան լուրջ մի ընդունեք։ Ամեն ինչ նորմալ է։ Հիմա ուզում եմ մի հատ այսքան ժամանակ չեմ դիմել, էլի, հիմա դիմեմ այն Ամերիկայի այն Յորշիկին։ Հա, իդեպ ժողովուրդը սակազեցի չգիտի Յորշիկն ինչ է։ Յորշիկը ժողովուրդ ջան, այն չոտքն է տուալետ մաքրելու։ Հա։ Այն որ հելել էր հայերին փուրներ տալիս, Ռուսաստանի Facebook-ին էր դիմում, որպեսզի նակազատանեն հայերին։ Ուրեմն Յորշիկ, լսի։ Ուրեմն դու ինքան անհետաքրքիր ես ինձ, ինքան տուպո ես, որ ես չեմ մտնի ամեն անգամ քո էշեր դուս տալում պատասխանեմ, էլի, չկաս այդքան։ Ուրեմն լսի, այն որ դիմում էիր գրե Facebook-ին, Պուտինին, որ մերին դերփակալ են, դու լրը կտցրած ես, էլի, քյալետ թափած է։ Նախ առաջինը մտածում ես, որ քեզ քաքի տեղ դնող կա Ռուսաստանում, երկրորդը մտածում ես, որ մերին դրանից կարող է վախենա։ Երրորդը մտածում ես, որ կարող է պատահի Ռուսաստանից Հայաստան մերին ձերբակալ են։ Ինչ եք ասում։ Չորրորդը, այդ տոպոյ մանգոլ, լսի ինչ եմ ասում քեզ։ Այդ որ գրում ես, էսի Պուտինին վիրավորում է, խես վերընկետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հելիա շրջանների Ռուսաստան այնտեղ ապրի։ Պուտինիդ ոտերը լվա, նասկիները լվա։ Խես վերընկե Ամերիկա։ Թե ինչ որ մի բան վառում է։ 5-րդ տոճկետ։ Դրա համար ես մերին անդադ հիշում, ոնց հասկացա առանց մերի կյանք չունես, հələ սպասի, դու մերին սխ կյանք տես հիշելու, այսքանը։